Wo schick kochen das? Und habe ich das nicht. Es sieht ganz gut aus, ne? Arma bir divandan açıyor. De koşika hak ngaç. Nare.
Ոչ նակներ կա, ոչ բան կա։ Մարտաբոյ փոսերը։ Ես արկել ակումա այստեղից ծումա։ Եսա։ Ծնում ես։ Ես նայս արքելակման տեղերը տենում ես հետ հետ Հա
Այդ գլխի հարված է, թե։ Գլխի հարված է, թե։ Հլա էսի պայ էլի, էսի պայ մի հատ պիվի շիշը նկարեմ, այտա պարշ չէ արդեն, թե հոտն է գալիս է։ Հոտը չէ սարնում, պիվի հոտը։ Այսինքն X-ինգը այդ վրարդի ենթարկվածին ստեղից հա տեղափոխելու ծեղլ էլ էլի, խերջը տեղափոխելու ծեղը ինքն է գնաց է, հեն, հա տեղափոխելա ու, աղբոր դուրրալ է դյատում, այդ երկու տուն է կով, Հանդերից խեպ է բերել աստեղ։ Չէ, ես սարգան դեղել է։ Հա, դեներից իմացել է։